Ինչից է որ ցորեն ունենք մենք ընդհանրապես։ Երդումներ կան հացով, այս հացը աչքերս բռնե, թե սուտ եմ ասում, կամ մեր տանը կերած հացը քե հարամ լինի, հացով երդվել են, հացով աղոթել են, հացով բարեմաղթել են։ Երկրորդը հենց այդ մեգորի պատմությունն է։ Հա, հենց տենց կասեմ։ Մտե որ ասում ի մեգոր էլ այդ պատմությունը կպատմեմ, թե ինչ են արջի հացը շանը տալում։ Աստվածությունը ստեղծեց հացը, էնքա է շատ ավել, խողի բերնից ջուրի կռուտի ծերը լրիվ ցորեն էր։ Էդ ինձ համար էր դեն սարքե, որ սաղ ապրեին լիության մեջ, ոչ մեկը ոչ մեկի ելածին թարս չնայեր։ Ելնում օրերից մեկ օր աղբրտանքից մեկը այն մի աղբոր ելածին թարս է նայում մեթիկյա, մտքի մեջն ասում է, ինչի էնի շատ ունենա, ես դար չունենամ, ուզում է վերնից վերցնե, հացը լրիվ երկրի երեսից վերացնում է։ Շունը որ հասկնում է, որ էլ հաց չկա, ինքն էլ սոված կմնա, ոնց որ մարդը, նայում է Աստծու երեսը ու դառը զուզա է կանչում։ Աստված շանը մեղք է գալում, այդ դարմնի ծերին մեթիկյա ցորեն է թողում, այդ ցորեն հասկը շանը ռուզղից է, որ մենք ունենք։ Դու մարել, որ թորամճին հացը թխում են, հարճի հացը տալում են շանը, որ այնց չլինի շանը ռուզղից հացը ուտենք, շանը սոված թորգենք։